Անգյուն գումարած 3 հեռուստաընկերության եթերում լուրերի ապրիլի 12-ի թողարկումն է, ես Սալմե Ոսկանյանն եմ բարի երեկո։ Կառավարությունն իր այսօրվա ապրիլի 12-ի նիստում հավանություն է տվել Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխությանը, որով Ալավերդի քաղաքի Սանահին թաղամասը նախկին Սանահին գյուղ կառանձնացվի Ալավերդի բնակավայրից և կներառվի Ալավերդի համայնքում որպես առանձին բնակավայր։ Որոշման հիմնավորման մեջ նշվում է, որ նման միջնորդություն է ներկայացրել Ալավերդի համայնքի ղեկավարը։ Սանահին գյուղն ունի հազարամյա պատմություն, գյուղը 1967 թվականից կազմում է Ալավերդի քաղաքի մաս։ Գյուղն առաջին հերթին հայտնի է Սանահին Իվանքով, որը հանդիսանում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության մաս։ Ներկայումս գյուղն ունի 273 տնային տնտեսություն։ Գյուղում հաշվառված է 800 բնակիչ, որից 200-ը անչափահաս։ Մշտապես բնակվում է շուրջ 200 ընտանիք։ 2023 թվականի ապրիլի 19-ին կադաստրի կոմիտեում տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության աշխարհագրական օբյեկտների անվանակոչումների և անափոխումների մասնագիտական հանձնաժողովի հերթական նիստը, որի ընթացքում քննարկվել է Ալավերդի քաղաքից առանձնացվող Սանահին թաղամասը որպես նոր բնակավայր Սանահին գյուղ անվանակոչելու հարցը, որը միաձայն ստացել է դրական եզրակացություն։ Կարդանգալու հետ մարզերի համայնքապետարանները և վարչական գրասենյակների աշխատակիցները հայտնվում են վարդ իրավիճակում։ Բանն այն է, որ գյուղերում առկա անասունները սկսում են արոտի տարվել գյուղերին մերզակա արոտավայրեր և խոթարքներ։ Սա հնարավորինս նվազեցնում է ամռանը հնձվելիք խոտի քանակը և վնաս է տալիս գյուղացիական տնտեսություններին։ Նվազ խոտի պատճառով գյուղացիներն ստիպած են լինում հեռու տեղերից գնել այն, ինչը նվազեցնում է անասնապահության եկամտաբերությունը։ Օրինակ, արդեն երկար տարիներ հագվեցիները բողոքում են, որ համագյուղացիներից մեկի այծերն ու ոչխարները, նաև խոզերը անապատացնում են գյուղի շրջակայքի խոթարքներն ու արոտավայրերը, մտնում են գյուղացիների տնամերձեր, արածում ծառերը, ցանքերը, սակայն անհնար է լինում կարգի բերել համագյուղացուն։ Գյուղերում հայտարարություններ են փակցվում, որ սկսվում է արոտավայրերի և խոթարքների պահպանությունը։ Մասնավորապես նոյեմբերյանի համայնքապետարանը նախազգուշացնում է Ոսկեվանի բնակչությանը, որ սույն թվականի ապրիլի 15-ից խոթարքները դրվում են պահպանության տակ։ Հիմնանորոգվում է H70M6 աթան հանրապետական նշանակության ավտոճանապարհի 27.5 կիլոմետր հատվածը։ Աշխատանքները մեկնարկել են 2023 թվականին, նախորդ տարի մոտ 7.5 կիլոմետր ճանապարհահատվածում տեղադրվել է ասֆալտ-բետոնե ծածկի ներքին շերտ և 5.5 կիլոմետր վերին շերտ։ Այս տարի շինաշխատանքները մեկնարկել են առաջին 10 կիլոմետրում, այստեղ կատարվում են հողային պաստարի վերականգնման, հենապատերի կառուցման, արհեստական կառուցվածքների նորոգման և գաբիոնային պատերի կառուցման աշխատանքներ։ Ճանապարհի հիմնանորոգումը կատարվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցներով։ Բազմաբնույթ շինարարական և բարեկարգման աշխատանքներ են իրականացվում նաև Ալավերդի և Հարակից համայնքներում։ Շնող բնակավայրում իրականացվել են խմելու ջրագծի վերանորոգման, գերեզմանատան մաքրման, Վարդուտ թաղամասի ճանապարհների խճապատման աշխատանքներ։ Աշխատանքներ են տարվել նաև Բերդ համայնքի Նավուր բնակավայրում, այստեղ իրականացվել են ներբնակավայրային ճանապարհների բարեկարգման աշխատանքներ։ Ճանապարհների բարեկարգման Բերդի կոմունալ ծառայություն ՀՈԱԿ-ի կողմից իրականացվող աշխատանքները շարունակական են և համաձայն ժամանակացույցին նախատեսված են համայնքի բոլոր բնակավայրերում։ Խճի գործարանի շուրջ ձևավորված բնակավայրի Քարկոփի բնակչության թիվն արդեն մի քանի տասնամյա գրեթե անփոփոխ է։ Սա մարզյան եզակի բնակավայրերից է, որտեղից արտագաղթ չկա, մարդիկ ապրում են պտղաբուծությունից ստացված եկամուտներով, թեև մշակության համար հող գրեթե չունեն։ Ինչպես են ապրում քարկոփցիներն ու ինչ խնդիրների առնչվում, դիտենք տեսանյութը։ Դեպետ գետի ու դեպի Վրաստան գնացող երկաթգծի արանքում սեղմված Քարկոփում միթիս հողն անգամ անմշակ չեն թողնում։ Բազմաբնակարան շենքի հենց բակում իր համեստ այգին ունի տիկին Վարդանուշը։ Դե մենք չունենք հող, ես էլ մի փոքր ծաղկանոց էլի սարքում ենք, աշխատող են մեր շեպզավոտ երսուղորդ, շատ աշխատող են, որ հող ունենան, ես տարածք ունենան, անմենն են չյուր չեն անում։ Այդ են մեկ ոնց են մարդիկ է, քարներ շուղ են տալի, ամեք իրանց համար մի բան անում են, ստեղծում են, շեպզավոց ոնց նման, իսկականից ստեղի ժողովրդի նման աշխատող են, մի օր էլ չեն սոված մնայանք իրանց աշխատանքով, սենց են գնում թուզ են քաղում, մոշ են քաղում, ամեն ինչ աշխատում են, ստեղծող ժողովրդ են մեր ժողովրդը։ Քարկոփի նախկին խճի գործարանը, որի շուրջը ստեղծվել է բնակավայրը, վաղուց է լռել, փոխարենը վերջերս հարևանությամբ սկսել է աշխատել բազալ գրանիտի արտադրամաս, որից նաև ստանում են խիճ։
Այնպես որ խճի արտադրությունը շարունակում է խախտում գյուղի լռությունը, բայց ցավոք բնակավայրից աշխատողները քիչ են։ Համայնքից երևի 2-3 հոգի են աշխատում։ Տիկին Կարինեն 35 տարի աշխատում է Տիմում, ապրում համայնքի հոգսերով, ոգևորվում նոր ծրագրերի մասին լսելով։ Այս տարի համայնքում 2 ծրագիր են իրականացնելու, մեկը Քարկոպի 7 բազմաբնակարան շենքերից վերջինի տանիքի նորոգումն է, երկրորդը մանկական խաղահրապարակի կառուցումը։ Նախագիծը արած է, երևի օրերը բացվի, անձրևները վերջանա, դեղ աշխատանքներ ատարվում, մաքրում են, որ կառուցեն խաղահրապարակ։ 90 տնտեսություն ու 370 բնակիչ ունեցող փոքրիկ բնակավայրից արտագաղթ ընդհանրապես չկա, մարդիկ ապրում են պտղաբուծությունից ստացած եկամուտներով, զբաղվում առևտրով ու հատկապես մեծահասակ կանայք կարոտում են խորհրդային տարիները, երբ աշխատանք ու աշխատավարձ ունեին։ Եվ ուչոտ չկեմել էլ, ռեսերն եմ գրելիս էլ, և դարոժնիկ եմ աշխատել ճամփեքերի վրա մեր գործարանի մենակ, ու էդ։ Մի թոշակ եմ ընկել տանը նստած եմ աղջիկ ջան։ Ամռան վերջին ու աշնան սկզբին է հատկապես մարդաշատ Քարկոպը։ Տեղի միրգատապտուղների վաճառքն այստեղ է բերում վերավաճառողների, հիմնականում Հայաստանի տարբեր անկյուններից։ Ես ինձ թվում է լավ գլու ես։ Հույս ունենք խաղողի աշխարհ խաղաղելնի, ամեն ինչ կստեղծենք մեր Հայաստանը։ Չարչարանքին աշխատելուն։ Լոր ու հյուսիսում գտնվող վերջին բնակավայրում լավատես են, դժվարության, բայց ապրուստ են ստեղծում, գյուղը չեն լքում, ասում են միայն խաղաղություն են երազում։ Մերի Կորոլյան, Դավիթ Թամազյան, Քարկոպից, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։ Հայաստանում թերևս վերջին ժամանակների ամենակարևոր ու անհանգստացնող թեմաների կիզակետում Տավուշն է։ Մարզի գյուղերի հանձնման մասին ամենատարբեր կարծիքներ ու տեսակետներ են հնչում, թե իշխանության և թե տարբեր մտավորականների ու հատկապես սահմանային տարածաշրջաններում ապրող մարդկանց կողմից։ Արդյոք ճիշտ են համարում մեր քաղաքացիները Հայաստանի Հանրապետության վարչապետի որոշումը, ինչ մտահոգություններ ունեն Ալավերդի համայնքի բնակիչները, եթե լորին դառնա սահմանամերձ։ Մեր տեսախցիկը շրջել է Ալավերդի քաղաքում և լսել բնակիչների մտահոգությունները։ Մենք պաշտպանված չենք, դից ճիշտ չի, եթե դու ապրում ես մի երկրում ու դու պաշտպանված չես։ Միայն մարդ եմ ես, դան ինչ եմ սկան։ Վտանգները ինչ, ինչով ա վտանգները։ Ես մի բանից էլ ա վախում չեմ։ Առանց իմանալ, դա այն հարցն է, որ ես շատ բարդ հարց ա։ Մի զորի մտածած, ասեմ լավ չտիլել է։ Ես ցավ եմ ապրում, ես ամբողջ գայարաններով ցավ եմ ապրում, չեմ կարող նկարագրեմ, թե ին վրա ինչքան ազդում ես ամեն ինչը, զուտ մարդկային տեսակով, զուտ հայի տեսակով։ Աշխյան ենքան բան եմ մտածում, բայց բեք թող անկելի։ Վատ ընկեր դա շատ ավելի լավ ա, քան ունենալ հզոր թշնամի։ Այհիմա այդ հայ-ռուսական, այդ անտիռասիստի տրամադրությունները, այդ ռուսները սենց, ռուսները նենց, բերեք մի կողմ դնեք այդ ամեն ինչը, ասենք, որ ի սկզբանե մեղքը եղել ա մեզանու։ Մտածել, որ ռուսները մեզանից շատ պտի հայ լինեն, դա աբսուրդ ա։ Ուղղակի պետք չի այդ ձևի հզոր թշնամի ունենալը։ Մենք փոքր պետություն ենք, պտի լինենք շատ դիվանագետ, պտի լինենք ճիշտ տեղում, մեր շահերից ելնելով, չպտի տարորել կամ ոտնահարել կամ մեզ խոսել, այսօր ռուսները սենց, ռուսները նենց։ Իսկ եթե մի օր ռուսները որոշեն մեզ պատժել, ով դրանից կշահի, մենք թե ռուսները։ Մեր կարծիքները լրիվին նլատից է, պատերազմը չլի, գյուղացիկել չեն ուզում իրանց հողերը տան թուրքերին, ընդյավելի է մոդիկանում սահմանը վտանգավոր ապրինը։ Պատերազմի հավականության դեպքում պետք է լրիվ միանան, լրիվ հայերս միանանք իրար, կռվենք, կամ մի կորը կտրենք, ուրիշ բան չկա։ Ադրբեջանցու հետ հեշտ ապրիլ, կամ ով կապրի, մինը ես չեմ ապրի, մենք սաղս էլ կանգնած ենք իրանց կողքին, լրիվ ես, պատերազմ չենք ցանկանում, բայց եթե պատերազմ լինի, լա սաղս էլ պետք է գնանք, բայց ինչ պետք է անենք։ Վարչապետը մտածում է ապագայի համար, դու վարչապետի մտածվածը ճիշտ է, բայց շատ մարդիկ կան, չգլխի չեն լինի։ 74 թվին Վլադիմիր Մովսեսյանին պատանդ վեկալանդի սովետի ժամանակ, մի նկարի, Բաքվում մենք ընկերա, չէ ոսկե պարում։
Հրապարակորաթերթը գրում է. Հայաստանում Եվրոպական միության դիտորդներն օրերս այցելել էին ոսկեպար, ընդվորում այցելել են, շրջանցելով Երևան Նոյեմբերյան ճանապարհի մի շարք հատվածներ և ոսկեպար են հասել Ալավերդիով։ Թերթը տեղեկացել է, որ ոսկեպարցիները տեղեկանալով դիտորդների այցի մասին շտապել են հանդիպել նրանց, սակայն և դիտորդները հայտնել են, որ իրենք Իջևան ոսկեպար ճանապարհը շրջանցել են, քանի որ այդ և հարակից տարածքները իրենց կարծիքով ադրբեջանական են, թեժ վեճ է ծավալվել ոսկեպարցիների և Եվրոպական միության դիտորդների միջև։ Ոսկեպարցիները դիտորդներին ուղակի վռնդել են, ասելով, որ թույլ չեն տա իրենց հայրենի հողն ադրբեջանական համարել։ Հրապարակին պատմել են նաև, որ ոսկեպարցիները բանակային 3-րդ կորպուսի հրամանատար Գարեգին Պողոսյանի հետ ևս օրերս նույն ապովանդակ զրույց են ունեցել, հորդորելով Պողոսյանին իր քաղաքական ղեկավարությունը փոխանցել, որ ոսկեպարցիները թույլ չեն տալու Տավուշից հող անցնել։ Ծնունդով Տավուշի մարզից պատգամավոր Գառնիկ Դանիելյանը օրաթերթի հետ զրույցում ասել է, որ ինքն էլ է լսել դիտորդների ու ոսկեպարցիների միջև ծավալված կոշտ զրույցի մասին, սակայն կորպուսի հրամանատարի հետ հանդիպման մասին տեղյակ չէ։ Ինձ էլ են զանգահարել, պատմել, որ դիտորդների հետ հանդիպման ժամանակ ժողովուրդը կոշտ է արտահայտվել։ Շատ էմոցիոնալ են, դուք չեք պատկերացնի։ Դիտորդները գնացել էին բնակիչների հետ հանդիպման, ես որքանով տեղյակ եմ, ինչ որ մեկը տեղեկություն է ստացել, որ ուրիշ ճանապարհով են գնում, գնացել, հանդիպել են, բայց ես պատրաստվում եմ պաշտոնական հարցում անել, թե այդ ինչպես են համարում ադրբեջանական տարածք մեր ճանապարհը, ասել է պատգամավորը։ Ոսկեպարցիները 2 օր ժամանակ էին տվել Նիկոլ Փաշինյանին, Ալեն Սիմոնյանին, Արարատ Միրզոյանին։ 3 ոսկեպար Եվրոպական միության դիտորդական առաքելության այցից հետո գյուղի բնակիչների մոտ կասկածներ են առաջացել, կամ նույնիսկ համոզմունք, որ Տավուշի մարզի հողերը միակողմանի հանձնված են։ 2 օրը լրացել է ժողովրդավարական համախմբում կուսակցության նախագահ Սուրեն Պետրոսյան, այս առիթով Facebook-յան ուղիղ եթերում հայտարարել է։ Ինչպես գիտեք, Նիկոլ Փաշինյանին, Ալեն Սիմոնյանին, Արարատ Միրզոյանին 2 օր ժամանակ ենք տվել, որ նրանցից որևիցե մեկը այցելի ոսկեպար գյուղ և գյուղի բնակիչներին տա բացատրություն, թե ինչ հիմքով են Եվրամիության դիտորդական առաքելության ներկայացուցիչները իրենց իմացությամբ, պետական մարմինների թողտվությամբ, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի բազմաթիվ հատվածներ դիտարկել ադրբեջանական և շրջանցել։ Այսօր լրացել է 2 օրը և նրանցից որևից է մեկ, այդպես էլ ոսկեպար գյուղ չի այցելել, հետևաբար մենք սկսում ենք Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն պետական դավաճանության կասկածով դիմումի ներկայացման գործընթացը։ Խորհրդային պետական գործիչ Վլադիմիր Մովսիսյանը եղել է Խորհրդային Հայաստանի գյուղատնտեսության նախարարը, ապա մինիստրների խորհրդի նախագահի տեղակալը, որը ինչպես հայտնի է Խորհրդային Հայաստանի վերջին տարիներին համակարգել է հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման ու սահմանագծման աշխատանքները։ Հայտնի է, որ դրանք ընթացել են բավական բարդ, ընդվորում կյանքի համար վտանգավոր մթնոլորտում։ Մովսիսյանն անձամբ էր մեկնում այսպես կոչված ոսկեպարի վիճահարույց տարածքները տեղում ուսումնասիրելու, հասկանալու, թե կոնկրետ որ տեղանքով պետք է անցնի սահմանը, ուշադրություն դարձնելով թե անհրաժեշտ ենթակառուցվածքներին։ 1980-ականներին Հայաստանի Նոյեմբերյանի շրջանին սահմանամերձ Ադրբեջանի Քյամարլիի գյուղացիները առևանգել են տված տարածքին ծանոթանալու համար մեկնած սահմանազատման հանձնաժողովի հայ անդամներին, ծեծել ու տարել իրենց գյուղ, բանտարկել մի անասնագոմում և միայն խորհրդային միլիցիայի միջամտությունից հետո բաց են թողել նրանց։ 2 ժամ այդպես խոշտանգելով մեզ բեռնատար մեքենան ստացրին բռնի ուժով ինձ և նաև իմ գործընկերներին և տարան Քյամարլու գյուղի ակումբի բեմի վրա, բերեցին թուղթ, մատիտ, գրիչ, որ ես պետք է փաստաթուղթ ստորագրեմ, որ այդ հողերը պատկանում են Ադրբեջանին, այլ 1675 հեկտարը, այլ ոչ թե Հայաստանին, եթե ես չեմ ստորագրում, կացինը բերեցին, որ ինձ ահաբեկեն, որ վիզը կտրելու ենք, եթե դու չես իրենց լսելու, չես ստորագրել։ Երբ պայմանվեցինք, որ ջուրը թույլ ենք տալու, բայց տարածքը մերն է, երբ այդ բացատ դուրս եկանք, ամբողջը մի 100-150 մարդ մահակներով ու պահերով ու եղաններով հարձակվեցին մեզ վրա և մեքենան, որի մեջ նստած էինք և ես և իրենց առաջին տեղակալը, շուր տվեցին մեջքի վրա, եթե կարելի այդպես ասել, թափքի վրա, և մենք մնացինք մեքենայում մի 2 րոպեից հետո, երբ իմացան, որ իրենց կառավարության նախագահի առաջ տեղակալն է, շուրտվեցին նորից ակների վրա և մեզ հանեցին, սկսեցին փայտերով
եւ քարերով հարվածել։ Բարեբախտաբար Նոեմբերյանի միլիցիայում կանխատեսել էին նման սադրանքն ու միլպետն անձամբ հատուկ զինված խմբի հետ կրակելու հրաման տալու սպառնալիքով մտել է ադրբեջանական գյուղ ու ստիպել ազատել Մովսիսյանին ու նրա հետ տարված եւս երկու հայ մասնագետի։ Նկատենք, որ տվյալ միջադեպն արձանագրվել է այն ժամանակահատվածում, երբ բացահայտ հակամարտություն դեռևս չկար հայերի ու ադրբեջանցիների միջև, սակայն սահմանամերձ հայկական գյուղերի անտարային տարածքներից ու աղբյուրներից շարունակաբար օգտվել ու դրանց սեփականացնելու հավակնություն էին ցուցաբերում։ Դովեղի անտառների սանաղբյուրները օգտագործելու պահանջով ադրբեջանցիները նամակներ էին գրում խորհրդային իշխանություններին, դրանք բողոքնամակներ էին թե խորհրդային ընդհանուր տարածքում հայերն իրենց են համարում աղբյուրները, թեև խոսքը գնում էր հենց Հայաստանի տարածքի անտառների ու աղբյուրների մասին։ Հենց նմանօրին ակնամակներ էին պատճառ դարձել, որ խորհրդային կենտրոնական իշխանությունները հանձնարարեն Հայաստանի ու Ադրբեջանի այդ ժամանակվա կենտկոմի առաջին քարտուղարներ Տեմիրճյանին ու Բաղիրովին ստեղծել սահմանազատման ու սահմանագծման հանձնաժողով։ Փաստին ֆոն ավելի վաղ այդ հանձնաժողովի աշխատանքի արդյունքում ստորագրված փաստաթղթի գոյության ու կարևորության մասին արդեն տեղեկացրել է։ Հիշեցնենք, որ այն ստորագրվել էր 16 տարի տևած հսկայական աշխատանքից հետո, փաստաթղթի 6-րդ կետում կարդում ենք. Ելնելով հող օգտագործողների ներկայացրած փաստերից, այդ թվում հողերի օգտագործման հարմարավետությունից, երկու երկրների կառավարությունների համաձայնությամբ որոշվում է համաչափորեն վերադարձնել Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության շուրնուխի կոլտնտեսությանը Ադրբեջանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության Կուբաթլուի շրջանի կոլտնտեսության կողմից օգտագործված հողատարածքները եւ Նոեմբերյանի շրջանի Ոսկեպարի եւ Բաղանիսի կոլտնտեսությանը վերադարձնել Ադրբեջանի Ղազախի շրջանի Ասկեպարա գյուղի տների մոտակա հողատարածքները։ Եթերում լուրերն է։ Օրերս Loft Երևանում տեղի ունեցավ Armcoding ընկերության կողմից կազմակերպված կանայք եւ ժամանակակից մասնագիտությունները թեմայով պանելային քննարկում։ Հանդիպման շրջանակում խոսնակները ներկայացրեցին կանանց եւ ժամանակակից մասնագիտությունների մասին, հերանկարների ու հնարավորությունների վերաբերյալ իրենց դիտարկումները, մոտեցումներն ու կանխատեսումները։ Մանան Ավարոսյանն է ներկա եղել քննարկմանը։ Օրերս Դելովթում տեղի ունեցավ Armcoding ընկերության կողմից կազմակերպված կանայք եւ ժամանակակից մասնագիտությունները թեմայով պանելային քննարկում։ Պանելային քննարկումը սկսվեց գալիք 10 տարում նորագույն տեխնոլոգիաների ոլորտում ամենամեծ տենդենսը վայելող մասնագիտությունների լավագույն տասնյակի ներկայացմամբ։ Այսօր բոլորս միասին այստեղ մասնակիցը կլինենք մի շատ հետաքրքիր պանելային դիսկուսի, որը կրում է կանայք եւ ժամանակակից մասնագիտությունները խորագիրը։ Եվ իհարկե շատ ուրախ եմ այստեղ այս համեստ սրահից ողջունել բոլորին եւ ներկայացնել եւ ասել, որ այս ամենը իջիկ դարձավ եւ հնարավոր եղավ Armcoding ընկերության կազմակերպչական թիմի ջանքերով։ Խոսնակները ներկայացրեցին կանանց եւ ժամանակակից մասնագիտությունների մասին, հեռանկարների ու հնարավորությունների վերաբերյալ իրենց դիտարկումները, մոտեցումներն ու կանխատեսումները։ Վերջինիս շրջանակում խոսելով ապագայի մասնագիտությունների մասին, նշվեց, որ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը այն ոլորտն է այս պահին, որտեղ մարդը կարող է Հայաստանում իրեն շրջապատող մարդկանցից անդադար նոր բան սովորել, որ պետք է կարողանալ կառավարել AI-ին կամ էլ AI-ը կկառավարի ոլորտը։ ՏՏ-ում հետաքրքիր մի խոսք կա, ասում է, բոլոր մասնագիտությունները ՏՏ-ում ձևավորվել են ծրագրավորողի, ոնց ասեմ, որ լավ ինչի, ծուրությունից։ Հետագայում ծուրացել է ղեկավարելու համար այն պրոյեկտը, որի համար ինքը ստեղծում է կոդը, ստեղծվել է ծրագրերի ղեկավար մասնագիտացումը, ու այդպես շարունակաբար, որ հետո բոլորին չանկադառնամ, ասում են, թե ծրագրավորողի ծուրությունից առաջացած մասնագիտությունը են տեղեկատվական տեխնոլոգիաներում։ Միակ բանը, որ ես այսօրվա շուրջ որպես խորհուրդ, որպես այն ինչ ես միշտ ասում իմ ընկերներին, իմ ուսանողներին, շրջապատիս եւ այլն եւ այլն, այդ այն է, որ մենք փորձենք մաքսիմալ չարաշահացնել կնոջ դերը ու տղամարդու դերը, երկուսի դեպքում էլ բիզնեսի աշխատանքի մեջ ամենակարևորը բիզ դնելն է։ Առանց բիզ դնելու այդ AI-ը իրոք մեզ կուլ կտա։ Մեր օրերում տեխնոլոգիան զարգանում է լույսի արագությամբ, ու այդ զարգացումը նոր իրականություն է ստեղծում բոլորիս համար։ Մարդն իր ձեռքով ստեղծում է այնպիսի միջավայր, որտեղ սեփական գործոնն ամեն օր ավելի է նվազում։ Armcoding ընկերության գործադիր տնօրեն SMM մասնագետ Ալվարդ Հարությունյանի խոսքով, պետք է խելացի գտնվել եւ ժամանակին զինվել թե մտածողության, թե կարողությունների առումով։ Եթե ուզում ենք լինել ոլորտում, ապա պետք է ձեռքը դնել զարգերակին եւ մշտապես սովորել։
կինը մշտապես աշխատում է ինքն իր վրա, այսինքն ինքը փորձում է զարգացնել իր մեջ և իր մասնագիտական հմտությունները և փորձում է ընտանիքում իր դերը ճիշտ, այսպես ասած, կազմակերպել և ընկերական միջավայրում, այսինքն ինքը մշտապես աշխատանքային պրոցեսի մեջ է, որպեսզի կարողանա և այստեղ լինել և այնտեղ լինել, որովհետև անկախ ամեն ինչից վստահ եմ, որ տղամարդիկ ածխնդիրը այդքան է չունեմ, որովհետև մեր հասարակության մեջ ամեն դեպքում ընդունված է, որ կինը տանն է, տղամարդը դրսում է։ Մասնագիտական կողմնորոշման հարցում դեռ մանկուց երեխաներին պետք է ուղղորդել և աջակցել, չմոռանալով հաշվի առնել ինչպես երեխայի ցանկությունները, այնպես էլ կարողությունները։ Նորագույն տեխնոլոգիաների դարաշրջանում պետք է կարողանալ անել այնպես, որպիսի մարդը այդ մեծ աշխարհում իրեն չկորցնի, ասաց լրագրող PR մենեջեր Արմինե Բրսոյանը։ 3-ից ու 4-ից կողմից էլ հնչվեց, որ պետք է լինել ուսի վրա։ Դա հետաքրքիր միտք է, բայց ո՞նց, այդ դա է ամենադժվարը։ Ոնցի ճանապարհը տալու համար մի քիչ որպես բանարի, որպես վերջին հա խոսող այս թեմայով, ուզում եմ ասել հետեւյալը. Ժամանակին գիներով մաթեմատիկների ընտանիքից ես գնացի հումանիտար գծով։ Ամբողջ ազգը զարմացավ ինչու, ու ես ասացի, որովհետև թվերը հարկավոր է վերացնել բարերի։ Հիմա նույնը այս ժամանակն է, որ թվային աշխարհը դուք պետք է վերացեք բարերի, այսինքն կան մասնագիտություններ, որոնք երբ չի կարողանալու խլել։ Դա մարդկային վերաբերմունքն է, դա գաղափարներն է ժողովուրդ։ Մասնակիցները հնարավորություն ունեցան նաև իրենց հուզող հարցերն ուղղել պանելիստներին և տեղում ստանալ պատասխաններ։ Ինչ-որ մի հատ փուլա եկել, հոգեբանով էր, ոնց որ հավես չանեմ այդ նպատակի հաջորդ քայլին անցնելու, ինչ եք կարծում, ինչը կօգնի հավես անել։ Եթե մենք ինչ-որ բան գրում ենք կամ վիզուալիզացնում ենք, թեկուզ իմ այսօրվա ստեղ գալ, եթե ես երեք մտածում էի կամ թե չկա ու որոշեցի գալ, ինչեր գալու ճանապարհը մեր ուղեղը մեզնից անկախ է, թե լուսման ճանապարհն են տալիս, թե պլյուսներ ինչի համար ապել, թե մինուսները, եթե որ մենք ներսում անալիզ ենք անում, կարող ենք չգիտա, այդ հավեսը ոչ թե ֆիզիկական գործողությունը ամերթանում, այլ մտքից եկող այդ մղումն է։ Հանդիպման ավարտին ARM Coding ընկերության կողմից շնորհակալագրեր ու նվերներ հանձնվեցին միջոցառման խոսնակներին։ Մանանավարոսյան, Լուրեր, Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Այլ թեմաների մասին Freedom House միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը հրապարակել էր Nations in Transit ազգերի տարածման մեջ 2024 տարեկան զեկույցը, որում Հայաստանում ժողովրդավարական կառավարման ազգային վարկանիշի անկում է նշել։ Ազգային դեմոկրատական կառավարման միավորը 250-ից իջել է 2.25-ի, ինչը պայմանավորված է գործադիր իշխանության համախմբմամբ։ Կենտրոնական կառավարության վաղեմի հակվածությամբ գերադասելու և պաշտոնանք անելու ընդդիմադիր քաղաքապետերին և իշխող կուսակցության ֆինանսների թափանցիկության բացակայությամբ։ Տեղեկացնենք Հայաստանի Հանրապետությունում ընդունված նոր օրենքների և փոփոխությունների մասին։ Պարտադիր զինվորական ծառայության զորակոչի վարժական հավաքների ծանուցումից խուսափելն անհնար կդառնա։ Կառավարությունն այսօր որոշել է ծանուցումը դարձնել հրապարակային։ Գործող օրենքով քաղաքացին ծանուցված է համարվում, եթե ծանուցագիրը ստանալու մասին կա նրա ստորագրությամբ հաստատված ստացականը։ Այժմ, եթե չհաջողվի ուղիղ փոխանցել մարդուն, նրա էլեկտրոնային հասցեով ծանուցումը կուղարկեն, եթե այս տարբերակով էլ չներկայանա զին կոմիսարիատ, ազդարար տեղեկատվական կայքում կհրապարակեն տվյալ մարդու անունը և 5 օր անց նա կհամարվի պաշտոնապես ծանուցված։ Պրոցեսը ենթադրում է 30 օր։ Նախագիծը համարվել է անհետաձգելի և ուղարկվել ազգային ժողով։ Կառավարությունը սահմանել է նաև մաքսային հսկողության գոտիներում վարկագծի պարտադիր ներառյալ մաքսային հսկողության գոտիներում անձանց և տրանսպորտային միջոցների տեղաշարժման կանոնները։ Մասնավորապես նախագծով սահմանվում է, որ մաքսային հսկողության գոտիներից տարբերվող մաքսային հսկողության այլ գոտիներում ապրանքների, տրանսպորտային միջոցների, անձանց մուտքը, ելքը, տեղաշարժը իրականացվում է մաքսային մարմինների պաշտոնատար անձանց թույլտվությամբ դրա համար նախատեսված եղանակով, ընթացակարգերով և մաքսային մարմինների պաշտոնատար անձանց հետ համաձայնեցված վայրերում։ Այդ գոտիներում երրորդ անձանց մուտքը գտնվելը պետք է ունենա բացառապես հայտարարագրման, բացթողման և կամ մաքսային հսկողության շրջանակներում մաքսային կամ այլ գործառնությունների իրականացմանը, մասնակցության կամ դրանց իրականացման համար անհրաժեշտ գործողությունների կատարման նպատակ և պատճառաբանություն, և առանց այդ նպատակի երրորդ անձանց մուտքը գտնվելը նշված գոտիներում արգելվում է։
Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ եւ վերջնական ընդունել է նաեւ աղմկահարույց օրինագիծ, այն է ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության եւ ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքում կատարված փոփոխությունները։ Օրինագիծը մեծ աղմուկ է բարձրացրել, քանի որ օրենքում առաջարկվող փոփոխություններից մեկը վերաբերում է օրինակ կուսության ստուգում նարքելելուն։ Նաեւ նոր փոփոխություններով, այսպես ասած, ներմուծվում է զուգընկեր հասկացությունը, որով ըստ որոշ քաղաքացիների քողարկված պաշտպանության տակ են առնում նույնասեռականներին։ Առաջարկող փոփոխությունները դատապարտող հայտարարությամբ է հանդես եկել Մայրաթորը, մասնավորաբար Մայրաթորը մտահոգիչ է համարում զուգընկեր հասկացության նորամուծությունը։ Համաձայն նախագծի զուգընկեր համարվում է այն անձը, որի հետ առկա են հարաբերություններ, որոնց հատուկ է սիրային կապը, անկախ համատեղ բնակության կամ միմյանց հետ սեռական հարաբերություններ ունենալու հանգամանքից։ Եկեղեցին անհանգստացած և մտահոգված է, որ նախագծում որևէ ձևով չի բացառվում, որ զուգընկեր կարող են համարվել նաև նույնասեռ անձինք, որոնց միությունը ըստ էության հավասարեցվելու է ընտանիք հասկացությանը։ Ընդդիմությունը ևս քննադատել է օրենքում առաջարկվող փոփոխություններից մի քանիսը, պահանջելով հստակ ձևակերպել, որ զուգընկերները կինն ու տղամարդն են։ Իշխանության ներկայացուցիչները հակադրվում են Հայաստանի Հանրապետության օրենքներով ու սահմանադրությամբ նման հստակ ձևակերպում չկա։ Երեկ մենք ձեզ տեղեկացրել էինք 16-ամյա Ալավերցի պատանու մահվան մասին, ակներ գյուղական թաղամասում մահացած 16-ամյա տղան անառողջ է եղել։ Անկյուն գումարած 3 հեռուստաընկերության անունը բացահայտել չցանկացող մի ակներեցի պատմել է, որ պատանին ունեցել է թերաճի խնդիրներ։ Երեխան մահացել է իրենց տանը մոր աչքի առաջ, երեխան հաշմանդամ էր, ասել է նա, և ծանր գրիպ է տարել, հավանաբար թոքաբորբ։ Դատական բժիշկը եզրակացություն է տվել, որ երեխայի օրգանիզմը չի աճել, բայց թոքերը մեծացել են ու սրտի և թոքերի անբավարարություն է սկսվել և անհնար է դարձել չշնչելը։ Մահացած ընտանիքի փոքր երեխան էր, իրենից մեծ երկու քույր ունի, մեկն ամուսնացած է, երեխա ունի, ասել է ակներեցի մեր զրուցակիցը։ Մշակութային Վանաձոր համայնքի ղեկավարի պաշտոնակատար Արկադի Փելեշյանն աշխատանքային խորհրդակցություն է անցկացրել Կարլոս Աբովյանի անվան կերպարվեստի թանգարանի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Այս տարի հունիսի 8-ի նշվելու է Վանաձորի կերպարվեստի թանգարանի հիմնադրման 50-ամյակը։ Աշխատանքային խորհրդակցության համայնքի ղեկավարի պաշտոնակատարի հետ քննարկվել են թանգարանի 50-ամյակի նվիրված միջոցառումները։ Համայնքի միջոցները տրամադրել հատուկ թանգարանի Կեսդարյան Հոբելյանը մշակութային նոր ու հագեցած ծրագրով անցկացնելու համար։ Նախատեսվում են մի շարք միջոցառումներ, մասնավորապես հունիսի 8-ին կբացվի թանգարանի նոր մշտական ցուցադրությունը, համադրող Վիգեն Գալստյան, այն կուղեկցվի Վանաձորի կամերային նվագախմբի համերգչային ծրագրով ու երաժշտական կատարումներով։ Կտպագրվի նոր պատկերագիրքը։ Հոբելյանական օրը Սերգեյ Փարաջանովի թանգարանի հետ համագործակցությամբ կբացվի Փարաջանովի ստեղծագործությունների ցուցահանդեսը, ինչպես նաև Վանաձոր կբերվեն Փարաջանովի աշխատանքներից մի քանիսը։ Սպորտ. Երևանում անցկացվել է Մշամարտի հիմնադիր Արտաշես Նազարյանին և վաստակաշատ մարզիչների նվիրված մրցաշար, որն ընտրական բնույթ էր կրում M15 տարեկանների համար։ Լորի ներկայացրած պատանի ինբիշներից մրցանակային տեղեր կարողացել են գրավել Ալավերցի Արեմ Փիրուզյանը 38 կիլոգրամ քաշային կարգում, մարզիչ Ռազմիկ Խաչատյան, Վանաձորցի ինբիշ Սեյրան Գրիգորյանը, մարզիչ Ժորա Հովանիսյան։ Ներկայանալի տեղեր են գրավել նաև մրցաշարին մասնակցած Տաշիրցի և Ստեփանավանցի ինբիշները։ Եղանակի տեսությանն անդրադառնալուց առաջ խոսենք ոչ պակաս կարևոր թեմայի՝ առողջ ապրելակերպի մասին։ Ավստրալիայի Սիդնեյի համալսարանի գիտնականները պարզել են, որ երեկոյան ժամը 6-ից հետո մարզվելը ավելի շատ կալորիա է այրում։ Դա պայմանավորված է օրգանիզմի ունակությամբ, ավելի շատ էներգիա ապահովելու գործունեության համար պայմանավորված արյան շաքարի մակարդակի երեկոյան բարձրացման պատճառով։ Գիտնական աշխատանքի արդյունքները հրապարակվել են Diabetes Care ամսագրում։ 8-ամյա հետազոտության ընթացքում գիտնականները վերլուծել են գրեթե 30,000 կամավորների մարզվելու ռեժիմները։ Մասնակիցների շարժման սովորությունների մասին միջին պատկերացում կազմելու համար հետազոտողները մեկ շաբաթ հետևել են նրանց ֆիզիկական ակտիվությանը, օգտագործելով ֆիտնես թրեքերներ։ Անհրաժեշտ տեղեկատվությունը հավաքելուց հետո սուբյեկտները բաժանվել են 4 խմբի, կախված իրենց պիկ ակտիվության ժամանակից՝ առավոտ, կեսօր, երեկո և գիշեր։ Արդյունքները ցույց են տվել, որ ճարպակալման մարդկանց մոտ, որոնք մարզվել են ժամը 18:00-ից հետո, 61%-ով նվազել է բոլոր պատճառներով մահվան ռիսկը։ Սրտի հիվանդության զարգացման հավանականությունը նվազել է 36%-ով պասիվ ապրելակերպ վարող կամավորների համեմատ։ Ցերեկային վարժություններն ավելի քիչ արտահայտված դրական ազդեցություն են ունեցել։ Բացի այդ, երեկոյան մարզումները 18-ից մինչև կեսգիշեր փոխկապակցված են քաշի կորստի ավելի լավ արդյունքների հետ։ Գիտնականները բացատրել են, որ օրվա վերջում արյան շաքարի մակարդակը բնականաբար բարձրանում է, մարզվելու ընթացքում մկանները կարող են հեռացնել ավելցուկը արյան շրջանառությունից և օգտագործել այն որպես վառելիք։ Սա օգնում է ձեզ ավելի արդյունավետ և երկար մարզվել, ավելի շատ կալորիաներ այրելով։
Այժմ տեղեկացնեմ, թե ինչ եղանակ է սպասվում այսօր Ալավերդիում օրվա մեկնարկը բավականին ոգևորիչ էր, հատկապես երկարատև անձրևներից հետո ջերմացնող արև և ջինջուպարս երկինք։ Հանրապետության ողջ տարածքում այսօր գիշերը և ապրիլի 13-ից 3-ն առանձին շրջաններում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև, հնարավոր է նաև ամպրոպ։ Ապրիլի 13-ի գիշերը 16-ին սպասվում է առանձնեղումների եղանակ, քամին հարավարևելյան է 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, ամպրոպների ժամանակ սպասվում է քամուշ գնացում 16-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն այսօր և վաղը ցերեկը կբարձրանա 5-ից 7 աստիճանով, 14-ից ցերեկը կնվազի 4-ից 5 աստիճանով։ Նոր մարզում առաջիկա օրերին գիշերային ժամերին պետք է սպասել 4-ից 9 ցերեկները 11-ից 17, Տավուշում գիշերները սպասում է 6-ից 12, ցերեկային ժամերին այստեղ կդիտվի 15-ից 21 աստիճան տաքություն։ Վերջում առաջարկում եմ դիտել հետաքրքիր ռեպորտաժ Ահնիձորում բնակվող Մելիք Քարյանի մասին, ով մեծ տնտեսություն ունի։ Խոշոր եղջերավորներ, խոզեր, այծեր, ոչխարներ, ձիեր ու այլ կենդանիներ է պահում, բացի այս նաև տնամերձն է մշակում։ Տեսանյութի հերոսը կարծում է, որ գյուղացին պետք է շատ աշխատասեր լինի, չի սիրում ալարկոտ ու դժգոհող մարդկանց։ 64-ամյա Մելիք Քարյանը տարվա 6 ամիս անցկացնում է Սարում։ Ֆիլմ «Տեսանյութ» Ահնիձորցի Մելիքի ու նրա տնտեսության մասին։ Դիտեցեք իմ գործընկեր Լուսինե Փարսադյանյանի պատրաստ ստաց ռեպորտաժն, իսկ ես հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան օրեր։ Ամյաստում եմ հնացինք ընդել կոմնը, ծնի սեզոնը համի, անասուններ ծնում են, չէ, ես խողամ են կշերը տասետ չեմ կարագրամ կոմը տենամ ծնես, թե չէ, տեսա խցիկ ադրաստանը, տելևիզոր միացնում եմ, կնոպկին հոպ եմ տալի, միսա ցույցա տալի, կովը ինչ վիճակի ա, ցավմա, ծննումա, ինչ անում, վսյո, բանալում գնում եմ միջամտեմ, ոչ, Թույն եմ տալի քնում։ Չա։ Քանի անասուն եք։ Քանի հատ 19 հատ ծնող կով ունեմ։ 19 հորդ էր դե հայ դե հենե շարված։ Մի 10-ը ծնվել են արդեն։ Գյուղում էս ապրանքով ենք ապրել։ Եկեք։ Էս մեր արաղի սարքն է երեխեք։ Արաղել ենք քաշում։ Ինչի արաղեք։ Խնձորի։ Մեր այս բաղը, մեր ծառերը խնձոր, բանի տանձ ենք ասում, վայրի տանձ կա, տանձ ենք բերում, քաշում ենք, վերջ ամեն ինչից, ինչից հնարավորա որ քաշենք, մենք մեր ձեռով, մենք մեր բանով, մենք փող չենք տալի արաղին։ Այն էլ մեր ճանջերն են, հանգած վիճակում, եկեք։ Են հանգել, դե մի քիչ հանգել են, մի երևի, արի։ Այդ մեր շուննա կապած, մեր կապած շուննա, խելոք շուննա, դաստիրակած շուննա, եկեք, շուննը որ գա չվախես դետ դա, են թորնիք սա, են պատուհանիս նայում եմ, երրեմ ես նրան ճանին, լան դուր, լան նանց, ստեղ ոչխարներն են, եկեք, դուշ չգան, հա չգարի, Դունարի, արի, այստի շատ հոտ չի գալի, այստի հոտ շատ հոտ չի գալի, շուշաբանդով շինած բանա, գոմա, նոր ենք սարքել, ես տարի ենք սարքել, իր եք հորը մը սարքել ենք ես ու տարվես, հա ոչ իր տող դուզ գնան, արի, տող դուզ գնան, դանք ձեր չկպչեն, զգուշ չկպչեն, այստի էլ մի բան կա նկարի, ընդեն ծակովը թուխսը նստած ղազ կա նկարի, ղազը էլ ես բան ճուտեր կհանի, Կեր չենք տալի, ոչ ու բան չենք, հանի տալիս ենք, բայց որ ճուտերը հանում են, տանում ենք իրան, կարացում են, իրանց պանով ապրում, ոչ ու բան չենք տալի, չաղանան, մեծանան, եվայլը, եվայլը։ Իմ ինչքան են ստելու։ 28 օր, 28 օրից հետո ձակերը հանելու։ Քանի հատ բան կա, 11 հատ ձուած էլ, ինքը 11-ը ինքնածմա ու հենց դրացավ, ինքը արդեն թուրսան ըստ։ Այսինքն տնտեսությունը հիմա ինչ ունեք, կովեր ունեք, ոչխարներ ունեք, այծեր ունենք, Այծեր, ձիերին նկարի, ձիերը դումեք, բայ արգը ձիերը ունեք, մինը վերևը բաց ենք թողել, արի ստեղը մինն էլ ստեղա այս այս, մինը վերև նարած մա, երկուսն է, երեկատ ձի ունենք, իմ նստելու ձեր ձիերին, որ ես պտի նստեմ, իմ անասուները որ տանեմ սարա, այդ ձիերին նստեմ, ոտով չմանգամ էլի, ուլիկներին, եկեք ուլիկներին արի, Խոզերին էլ նկարեցի, մերը չի սատկել, մենք դետեն մենք հիվանդություն կա, մորդը մենք ծախը, մորդը մենք դնում բանը, մարազիլ կեն մենք ուտում,
Ուծախ են սավան չի մասսատ կասնենք։ Գնա ուլիկներին նկարենք։ Գնա դու հետ ես, արի, ուլիկ գարնեք, արի։ Են մեզ բեմի վրեն, չէ, հայլի մի տասը, կսան որական։ Կենթանու հետ պտի իրա լեզուն հասկանաս, ինք անասունա, երեք որ նույն գործողությունը կատարեցիր, ջգեցիր, հիմի այս բան եմ անելու, իրան գնան իրանց մամային կաթնուտ են, հեն ջգ, ուզում ենք ջգենք չէ, իրանք ես դուր բացում եմ, կովեր բանը ամբողջ չիրար հետ խառնված գալիս են, իրանք վազում են ստեղ, արդեն իրանք գիտեն մտնելու են ստեղ, հենց նոր ծնվածները չէ, մի երեք օր պտի գնան, վարժվեն, բնազդաբար, իրանք վազելով մտնում են, գիտեն հետ իրան ստեղ, ես էլ ճագարնին են, արի պոստով, արի, ես էլ նապաստակներս են, պաստողած էին, իսկ մեր բաղջ են լիքը նապաստակեր, Ես շները չիմ կերան, բրախաչները, բաստողաչները չիմ էլ նապաստակներին կերան, վերջը մերկու հատ մենք տարացինք, մորդ է մեկ ես նանց պրգեցինք ստեղարի։ Վիվանուն Մելիքա, մենք Քարյաններից ենք, մեր մեծերն եկել են Հախպատից։ Հայրիկս իմանու դրել է իր պապի անունը, Մելիք պապու տղա ունեցել, մեր քարանձ ասում են Ուրբաթախոս։ Երկու ամիս հետո ես Սար եմ գնալու։ Անասուններից, լրիվ անասուններ տալում Սար, իրանք Սարում ընդի կանանչ դուսակալի արածում են, Մենք հենց դիմում ենք տիկնես գալիս այր հետ գնում ենք, գթում ենք մի քիչ։ Մի 4 հատ գթում ենք մեր ուտելու, մեր բարեկամներին։ Դենց էլի ծախելու, բերմեն բաներ փոխանակը փոխանակելու դենց։ Անում ենք մնացածնել աշունքը, հորթերը կաթուտում են մեծանում, հորթերն են ծախում։ Ինձ աշխատել եմ, ինձ ապրել եմ։ Ոչ մեկին չի ասել, «Էս բանը պակասա» կամ «Իմ բանը պակասա» վերջը։ Ոնց ապրել եմ հենց էլ նույն ձևի շառնակում, աշխատում եմ, ապրում եմ։ Այն ինչա Հովանես Դավթյանի, ինչա այդ ինչա կոչում նրա բաները։ Սիտքոմներ, ստենդափները նայում եմ, հետ տոմսն արել եմ Վանաձորում եկել, 24-ին գնալու եմ Վանաձոր նայեմ, Երևան գնում եմ նայեմ, աղջիկս ընդեղ ապրում, երեխեքս գնում գալիս եմ, շփվում եմ, ամեն ինչ հետ շփվում, այն ջահել վախտից էլ եմ ունացել, այն Մարտեն Յորգանցի համերգը, այն վախտերին, մարզահամերգային համալիրում գնացել եմ, այն Երևանին ռոպորս տղենապր, ասի դերմեն գնացի ենք դու եկել, հապտե կարելի է, չէ ժամանակ գտնել, ամեն ինչի ժամանակ գտնել անել։ Բայց միշտ գնում եք, թե… Չէ, դե մի խու ասեմ ամեն օր այդ գործին եմ կամ… Տանում եմ մի քանի հետ էլի, 16 տարեկանից գյուղում է, սիլոս են անում են սորխոզի, լսել եք սորխոզի վախտը, խոտ եմ հնձել, խոտ եմ բարձել, անաստուն եմ պահել, ինչ ասալ, ինչ գեղմ սորխոզի մինչ պակաս, որդի պակաս բանկար ես ընդեղ էի, ոչ մի գործիս չեմ դժգոհել, դրանից հետո դպրոցում եմ աշխատել, պահակ եմ ելել, տնտեսվար եմ ելել, գյուղապետանում եմ աշխատել, գյուղապետ տեղակալ եմ ելել, դրանից հետո անտառապահ եմ ելել, հետո տեղավոր անտառը ես աշխատում եմ ուրիշ հարուստանումը, անտառը թողեցի, անասունները շատացրեցի, գնացի Սար։ Թոշակն էլ ստանում եմ, գնում եմ խանութից հենց բաներ առնում եմ, հենց խանութ գնում եմ, որ ես իմ թոշակը դիկայնում ծախսեմ։ Ծախսեմ 5000 դրամ էլ թոշակս ավելանում ամեն ամիս։ Իմ փոխանցումները բանի հարգա, լույսա, բանա դրանով անում եմ, իմ կոմունալները մուծելու ժամանակ անում եմ, ու իմ փողն էլ 5000 դրամ ավելանում։ Անտոկոս վարկ եմ եկալ 5-5 միլիոն անտոկոս վարկ, մնացել է միլիոն ու կեսը տալու արդեն, 30,000 դրամ, այս ամիս պետի մուծե, իմ փողիցը մուծել եմ, մնացել է 5,000 դրամ մարդի ութի աղջկանս եմ տվել, 5,000 դրամ հարսիս եմ տվել, չի մստի սիրուն գրաստակին մնացել է, ինչ էլ մնում է գնում արուտուրանում։ Հիմի դիտքն ես գնացել է 3 օր տարել եմ դասընթացների, ինքն էլ սիրուն 5 հատ փետակ եմ տվել։ Ես մեղուն եմ սիրում, ամուսինս մեղրն է սիրում, ամեն մեկս մեր գործը։ Երևի առաջի հոբին է, եթե ես իմանայի կամ ժամանակին հասկանայի, որ ինչքան լավ գործ ամեղվաբուծությունը, հաստատ այս գծով կգնայի, բայց ոչինչ, որ ուշ եմ իմացել, կարևոր հիմա զբաղվում եմ, սիրում եմ, Փառքաստու այնքան սովորեցրել են, հարևան ունենք ինձ, որ ես էլ մեկ-մեկ ուրիշներին եմ օգնում։ Իրանք գծիկ կազմած են հիմա, այսինքն փոքր գծիկ են կազմում, գիշեր բան են անում, տեղափոխվում են։ Իրանք գծիկի ներսում, դրսինը ներս է մտնում, ներսինը դուրս է գալի, որ ջերմաստիճանը նորմալ լինի ու կողքի մեղուներից հերթը չսարճեն։